Շատ եմ անհանգստանում ձեր համար։ Ես տենց էլ գիտեի, մամ, որ դու երեկվա խոսակցությունից հետո քեզ սենց ես պահելու։ Հա, բայց ոնց պիտի պահեմ, այ Հայկ ջան։ Երեկվա այդ ոճրագործի արածից հետո ես օրինակ հիմա ոնց կարող եմ հանգիստ լինել, ինձ ասեք։ Մամ, եկեք սենց պայմանավորվենք։ Էս տանը էդ անասունի մասին էլ ոչ մի բառ։ Դու հանգիստ եղի, ամեն ինչ մեր մոտ նորմալ է։ Ինչ-որ մի հատ մանյակ մեր ընտանիքի հասցեին ինչ-որ բան է ասել, իսկ մենք ոչ մի հիմք չունենք ախր դրա ասածներին հավատալու։ Մամ, ես էլ եմ մտածում, որ դեռ շուտ է պանիկայի մեջ ընկնել։ Համ էլ Վռամի խոսքերը տենց լուրջ մի ընդունում։ Այսօր իմ երգերի հեղինակներից մեկի ծննդյան օրն է։ Այդ կապակցությամբ ինձ հրավիրել են իր պատվին կազմակերպված համերգ երեկոյին։ Ուզում եմ, որ ես էլ երգեմ։ Իսկ դու գնալու ես, Մերի։ Հա, անպայման։ Հայկ, բայց ուզում եմ, որ հետս գաս։ Կգա՞ս։ Հա, անպայման։ Մենակ ժամ ասա, ես կգամ քո հետևից։ Էս փաստորեն ժամանակը չես կորցնում ազատությունդ վայելելու համար։ Չես վախենում, որ տենց հանգիստ տնից դուրս ես եկել։ Չէ, ինչի պիտի վախենայի։ Տենց համոզված ես, որ վախենալու բան չունես։ Թե ընկերոջդ գլխին սարքելով, իսկականից հավատացել ես, որ ընկերդ ա խփե Վարդանին։ Մաքս, դրանք լրիվ ուրիշ պահեր են ու ինձ ու Էդոյին ա վերաբերվում։ Դու սաղ մի խառնի իրար։ Իսկ Վարդանին ես պահի ազդեցության տակ եմ խփել։ Ընդհանուր հաշվով դրանք ինձ չեն հետաքրքրում։ Բայց դու պատասխան ես տալու արածներիդ համար։ Ու երբ ես հարմար գտնեմ, ու ոնց հարմար գտնեմ, անենց որ դու քեզ սենց ապահով մի զգա։ Բարև, Մոնիկա։ Ես ինչ գործ ունես այստեղ։ Կարելի է։ Հա, ներս արի, նստե։ Ես մի քանի հարց ունեմ քեզ։ Ինչ հարց։ Ինձ հետաքրքիր է, նոյեմբերի 25-ին ինչի համար էիր գնացել Զառայի մոտ հեռուստաընկերություն։ Չեմ հասկանում հարցիդ իմաստը։ Բայց մինչև պատասխանելը կարող եմ իմանալ, դու դրա համար ես եկել։ Ուղղակի այդ օրը Զառայի նոթբուքից Ռուբենի մեյլին նկարներ են ուղարկել։ Այն նկարները, որի պատճառով Ռուբենին կասկածում էին։ Բայց ես ինչ կապ ունեմ այդ ամենի հետ։ Այդ օրը մենակ դու ես եղել հեռուստաընկերությունում Զառայի մոտ։ Չհասկացա, ուզում ես ասել, որ նորից ինձ են կասկածում։ Չէ, ես ուղղակի հարց տվեցի, բայց դու տենց էլ հարցից չես ուզում պատասխանես։ Վահան, Զառան իմ ընկերուհին է ու ինձ պատճառ պետք չի իրան այցելելու համար։ Բաց այդ ես նույնիսկ չեմ էլ հիշում, թե ինչի էի գնացել։ Մամ։ Եկեն։ Ես էլ ուզում էի քեզ հանգեի։ Վիգեն։ Ես քեզնից նման բան չէի սպասում։ Նորից ինձ ես մեղադրում ամեն ինչով։ Սերիալի գլխավոր հովանավորն է Իդեալ համակարգը։ Կոնյակ, Արամե։ Ցուցադրման հովանավոր։ Բարի Սամարացի, ընտրիր որակյալը ընտանիքիդ համար։ Ցուցադրման հովանավոր։ Чистая линия. Фитотерапия. Здоровые волосы. Ցուցադրման հովանավոր։ Եթե ապա, ապա ինգո։ Ցուցադրման հովանավոր։ Մեզ բոլորիս պարզապես հրաշալի նոր տարի է սպասվում։ Պապի, էս ի՞նչ ծառ ա։ Կաղնու ծառ ա։ Կաղնու՞։ Կաղնին մեր ընտանիքի պատրաստած կոնյակին երկար տարիներ յուրահատկություն էր տալիս, որովհետև մեր պապերը կոնյակը պահում էին 100 տարեկան կաղնուց պատրաստած տակառներում։ Մենք այդ ավանդույթը կատարելագործել ենք, նայի, այս կաղնու կտորը այդ ծառի մի մասն է։ Իսկ կոնյակը կշարունակի սրանից համ ու սքանչելի բույր ստանալ։ Կոնյակ, Արամե։ Լավագույն մաքրող միջոցները Զոլուշկայից։ Լվացող եւ մաքրող հեղուկներ ամանեղենի, գորգերի, կահույքի, լոգարանի եւ խոհանոցի համար։ Զոլուշկա։ Շատարակը կհեռացնի անգամ ամենահին կեղտաբծերը։ Տարբերեք օրիգինալը շուկայում հայտնված կեղծերից։ Զոլուշկա։ Վստահեք ձեր տան մաքրությունը փորձառուներին։ Աշխարհահռչակ բրենդերի աշուն ձմեռ նոր հավաքածուները Ռեյմա խանութների ցանցով։ Մանկապատանեկան եւ երիտասարդական հագուստ, կոշիկներ, բազմապիսի աքսեսուարներ, ինչպես նաեւ մանկասայլակների մեծ տեսականի։ Ուշադրություն, Ռեյմա խանութներում զեղչերն արդեն մեկնարկել են։ Մինչև դեկտեմբերի 31-ը տոնական զեղչեր բրենդային հագուստի ողջ տեսականու համար։ Ռեյմա, զգա կյանքի ռիթմը։ Բարի Սամարացի։ Սննդարար, նրբահամ եւ ախորժելի այս մսամթերքը ամանորյա տոներին կզարդարի ձեր սեղանը ավանդական բաստուրմայի, սուջուխի, հում ապխտած երշիկի եւ ապուխտի բազմազան տեսականիով։ Այն կգոհացնի նույնիսկ ամենակմահաճ գուրմանին։ Լրացրեք ձեր տոնական սեղանը հենց Բարի Սամարացի մսամթերքով եւ զգացեք համի իրական արժեքը։ Միշտ թարմ, միշտ ախորժելի, միշտ համեղ։ Բարի Սամարացի։ Գնիր լավագույնը ընտանիքիդ համար։ Обычные шампуни на 80% состоят из воды. Шампуни «Чистая линия» на 80% состоят из отвара целебных трав, который интенсивно питает.